2018-ից 2019 թվականներին ժողովրդավարության համաշխարհային ինդեքսում տարածաշրջանային միտումը հաղթահարելուց ու զգալի բարելավում արձանագրելուց հետո 2020-ին Հայաստանի միավորները զգալիորեն նվազել են։ Արձանագրում է բրիտանական հեղինակավոր Economist Intelligence Unit-ը իր հերթական զեկույցում։ Ժողովրդավարության վարկանիշում 167 երկրների շարքում Հայաստանը զբաղեցրել է 89-րդ տեղը։ Մինչդեռ 2019-ին Թավշյա հեղափոխությունից 1 տարի անց 86-րդում էր։ Զեկույցից պարզ է դառնում, որ Հայաստանի գրանցած հետընթացի պատճառը ռազմական դրության սահմանափակումներն են եղել։ Լեռնային Ղարաբաղի տարածաշրջանում Ադրբեջանի հետ ռազմական հակամարտության հետևանքով Հայաստանի կառավարությունը մցրեց ռազմական դրություն, որը զգալիորեն սահմանափակեց քաղաքացիների ազատությունները, ներառյալ ազատ արտահայտման իրավունքը։ Ռազմական դրությունը շարունակվեց անգամ, երբ հրադադարի արդյունքում մարտերը դադարել էին, եւ այն օգտագործվեց ընդդիմության առաջնորդներին ձերբակալելու և հակակառավարական ցույցերը ցրելու պատրվակով։ Զեկույցը կազմելիս կենտրոնի փորձագետները հաշվի են առնում 5 հիմնական չափորոշիչ. ընտրական գործընթացներն ու բազմակարծությունը, քաղաքական մշակույթը, քաղաքական մասնակցությունը, կառավարման արդյունավետությունն ու քաղաքացիական ազատությունները։ Իշխող ուժի ազգային ժողովի փոխնախագահ Ալեն Սիմոնյանը բրիտանական կենտրոնի ուսումնասիրությունն այնքան էլ օբյեկտիվ չի համարում։ Պնդում է, ռազմական դրությունը չի օգտագործվել ընդդիմության առաջնորդներին ձերբակալելու և հակակառավարական ցույցերը ցրելու նպատակով։ Չենք մոռանում նաև, որ հենց իշխանությունն է օրենսդրական նախաձեռնությամբ հանդես եկել և վերացրել արգելքները, հավաքներ անցկացնելու վերաբերյալ, թեև կարող էր դա չաներ, բայց այնուամենայնիվ հենց իշխանությունն է այդ նախաձեռնությամբ հանդես եկել։ Վերջի վերջո հայկական իրականությունը և սահմաններում տիրող իրավիճակը և ամենօրյա լարվածությունը, կարծում եմ, մեր անգլացի գործընկերները բաց են թողել։ Այնուհանդերձ Հայաստանը ժողովրդավարության տեսանկյունից տարածաշրջանում առաջատար է։ 1 միավորով առաջ է Հարևան Վրաստանից և 6 միավորով Ադրբեջանից։ Հայաստանը 18-րդ տեղն է զբաղեցնում Արևելյան Եվրոպայում, Վրաստանի հետ միասին դասվելով հիբրիդային ռեժիմ ունեցող երկրների շարքին։ Ընդհանուր վարկանիշում Վրաստանը ևս հետընթաց է գրանցել 2019-ի համեմատ 2 միավորով, զբաղեցնելով 91-րդ տեղը։ Ադրբեջանի 2 տարի շարունակ 146-րդ տեղում է վաթարագույն ժողովրդավարություն, ավտորիտար ռեժիմ ունեցող երկրների շարքում։ Բրիտանական կենտրոնը ևս 2 ռեժիմ է առանձնացնում՝ թերի ժողովրդավարություն ու լիարժեք ժողովրդավարություն։ Իրազե քաղաքացիների միավորման համակարգող Դանիել Իոաննիսյանը, թեև Հայաստանի հետ ընթացը խնդրահարույց է համարում, այնուամենայնիվ նկատում է 2020-ի ցուցանիշը 2018-ի համեմատ բացասական չէ։ 20-ի ցուցանիշը թեև ավելի վատ էր, քան 2019-ը, բայց ավելի լավն էր, քան 2018-ը, ես էլ չասեմ, բոլոր նախահեղափոխական տարիները։ Այսինքն, այդուհանդերձ, թեև մենք ունենք հետընթաց, սակայն ինչ-որ շատ սարսափելի չէ, հա, անհամեմատելի է նախահեղափոխական տարիների հետ։ Միևնույն ժամանակ Իոաննիսյանն ասում է, համավարակով պայմանավորված արտակարգ դրությունն էլ է ազդել քաղաքացիների իրավունքների սահմանափակման վրա, որոնք ոչ միշտ են համաչափ եղել, իսկ բրիտանական կենտրոնի փորձագետները զեկույցում դրան չեն անդրադարձել։ Մենք բնականաբար չենք խոսում համաչափ սահմանափակումների մասին, դրանք դրամաբանական են եւ նորմալ են, նույնը նաեւ վերաբերվում է ռազմական դրության ժամանակ շատ իրավունքների սահմանափակումներ համաչափ եւ նորմալ է։ Այդուհանդերձ, օրինակ, արտակարգ դրության սկզբում մարտի 16-ից ապրիլի 13-ը խոսքի ազատությունն էր սահմանափակվել Հայաստանում, ինչը բավականին խնդրահարույց էր եւ լավ էր, որ այդ սահմանափակումը արագ վերացվեց։ Ժողովրդավարության համաշխարհային ինդեքսում առաջատարներն են Նորվեգիան, Իսլանդիան եւ Շվեդիան, վաթարագույնները Կենտրոնական Աֆրիկյան Հանրապետությունը, Կոնգոյի Դեմոկրատական Հանրապետությունն ու Հյուսիսային Կորեան։